Ինչ են սկսել Մոսկվան ու Բաքուն Արցախում։ ԿՊԱ-ական խղկատակների հայտարարությունները եւ մեկնաբանությունները։ Վերջին օրերի իրադարձությունների վերաբերյալ պատերազմի արդյունքների եւ Բաքվի, Արցախի եւ Նախիջևանի պատկանելության, ինչպես նաեւ միջանցքների բացման համաձայնության նշան են։ Ինչ է անում Բաքուն։ Արցախում փորձում է իրականացնել հայաթափման ծրագիրը, գազի անջատումը, հոգեբանական գրոհները հայերի դեմ, հայկական բնակավայրերի գնդակոծումները եւ խոճա պալաչացնելու փորձեր նողված են դրան։ Դրանք զուգակցում են Արցախից ռուսական կոնտինգենտի դուրսբերման մասին տեղեկություններով ուկրաինական պատերազմի համատեքստում։ Ռուսներն իրենց հերթին բարձրախոսներով շրջում են արցախյան գյուղերով եւ կոչանում պահպանել յառակողմ հայտարարության դրույթները։ Պարզ է, չէ՞, թե ինչու են այդպես անում՝ նկատի ունենալով յառակողմ հայտարարության բովանդակությունը։ Բաքուն գյուղարգյուղ ձգտելու է հասնել իր նպատակին։ Ի տարբերություն Հայաստանի իշխանության, Բաքուն ամենուր է՝ Մոսկվայում, Բրյուսելում, Վաշինգտոնում, Կիևում, սուբյեկտության եւ դերակատարության հայտ ներկայացնելով, ինչն անկասկած նպաստելու է նրա պահանջների ընդունմանը եւ ծրագրերի անհետևանք իրագործմանը։ Այլ կերպ չի կարող լինել, քանի որ ոչ ոք չի հասկանում, թե ինչ ուզում Հայաստանի իշխանությունը, բացի խաղաղ դարաշրջանի ցնդաբանությունից, որը պետք չէ ոչ մեկին։ Հայաստանի խորհրդարանը այդպես էլ չքննարկեց ու չընդունեց հայկական իրավունքների ու շահերի վերաբերյալ որոշումներ, այդ թվում Արցախ ճանաչման ու վերամիավորման որոշման իրագործման 1921-ի ռուս-թուրքական պայմանագրերի վերաբերյալ խորհրդարանական դասի հայացքը այդպես էլ չանցավ Հայաստանի սուվերեն տարածքից, խորհրդային քարտեզներից եւ տեղները զգույշ նստելուց այն կողմ։ Նոր աշխարհակարգի կերտումը, ինչպես շատ փորձագետներ են նշում, ԽՍՀՄ-ի երկրորդ փլուզումը ու նոր սահմանների գծումը իրականացվելու է քաղաքական սուբյեկտայնությունից հրաժարվածների հաշվին, ինչը ուզում հայ ժողովուրդը, որին անկասկած պատկանում է վերջին խոսքի իրավունքը, վերջին հնարավորության շեմին։ Այս մասին գրում էր լրագիր ԵՄ-ը։ Ադրբեջանը հարմար պահի է սպասում։ Նրան պետք է Ղարաբաղի մնացած կտորը, Տրոֆիմչուկ։ Առաջին հրատվականի զրուցակիցն է տարածաշրջանային և անվտանգության հարցերով ռուսաստանցի քաղաքագետ Գրիգորի Տրոֆիմչուկը, պարոն Տրոֆիմչուկ։ Ադրբեջանը խաղաղության համաձայնագիր կնքելու համար Հայաստանին 5 կետից բաղկացած առաջարկ է ներկայացրել։ Երևանը պատասխանել է Բաքվին, մեջբերելով Հելսինկյան եզրափակիչ ակտի դրույթները և դիմել ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Այս փուլում հնարավոր է համարում խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Հայաստանը պետք է հասկանա, որ Ադրբեջանը բոլոր միջոցներով կհասնի իր նպատակին, հատկապես եթե դիվանագիտական մեթոդները չաշխատեն։ Բացառությամբ Երևանի հերթական բանավոր հավաստիացումների, որ հետևելու է 2020 թվականի նոյեմբերի յառակողմ համաձայնագրին, Բաքվին Սաչի Բավարարում, ուստի այստեղ ըստ ամենայնի որոշվել է գնալ պարզ ճանապարհով, Երևանին վերջին անգամ առաջարկներ ներկայացնել, իսկ եթե Երևանը հրաժարվի, ապա այս դեպքում կարող է ներառվել միջանցքների և սահմանների անցկացման ֆիզիկական մեթոդները, այսինքն կլինի հետևյալ սկզբունքը. Մենք ամեն ինչ արեցինք, բայց մեզ չլսեցին, և պետք է ասեմ, որ հաշվի առնելով Բաքվի ընդհանուր աշխարհակաղակական ապակայունացումը, նման որոշում կայացնելը շատ ավելի հեշտ կլինի։ Այսպես ասած, մեկ պատերազմ ավել հետ խորհրդային տարածքում, մեկ քիչ, հիմա արդեն տարբերություն չկա։ Հայաստանը վկայակոչում է Հելսինկյան ակտ 1975-ը և ԵՀԿ Մինսկի խմբին, բայց այստեղ խնդիր կա։ Այդ ակտը ըստ սահմանման գոյություն չունի, քանի որ բոլոր պետություններն ու սահմանները, որոնք կարգավորվում էին դրանով, փլուզվել են, և առաջին հերթին հենց խորհրդային միությունը։ Հետևաբար, կարելի է ինչ-որ թող ստորագրել, բայց դա չի ապավագրի Ղարաբաղյան պատերազմի շարունակությունից։ Ադրբեջանին պետք է Ղարաբաղի մնացած կտորը։ Ուկրաինայի իրադարձությունների ֆոնին լարվածություն է նկատվում թե Արցախի, թե Հայաստանի նկատմամբ, ինչ գործողություններ են հնարավոր։ Բաքուն և Անկարան կկարողանան օգտվել Ռուսաստանի զբաղվածությունից և լայնամասշտաբ գործողություններ սկսել։ Ուկրաինական պատերազմում ռուսական զբաղվածությունը ուշադրության վերահսկում է ադրբեջանական բոլոր գերտեսչությունների և ծառայությունների կողմից։ Կասկածեց վեր է, որ նրանք հարմար պահի են սպասում Ղարաբաղյան հիմնախնդրին ակտիվացնելու և այն իր տրամաբանական ավարտին հասցնելու համար։ Անգամ շատ ադրբեջանցի հասարակական գործիչներ մեկնաբանում են Ղարաբաղի հետ անմիջականորեն կապված ռուսական խաղաղապահ կոնտինգենտի տեղաշարժի կամ նույնիսկ մասնակի դուրսբերման գործընթացը։ Բայց Հայաստանի համար սա չէ գլխավորը։ Գլխավորը, ինչպես ասացի, այն է, որ Ադրբեջանի և Թուրքիայի կողմից հետխորհրդային տարածքում ապակայունացման գործընթացը օգտագործվի իրենց ռազմական շահերից ելնելով։ Դա քաղաքականություն է, դրանում ոչ մի լավ կամ վատ բան չկա։ Ընդհանրապես, վերջին տարիներին բազմաթիվ հարցազրույցներում ասել եմ, որ փորձելու են առավելագույն չափով պատերազմներ պարտադրել Ռուսաստանի շրջանագծով, ահա թե ինչպես է դա տեղի ունենում հիմա։ Էլ չենք խոսում այն մասին, որ հենց Ռուսաստանը մի քանի դար եղել և մնում է Հայաստանի և հայ
ժողովրդի դաշնակից է։ Առանցքային դերակատարում ունենալով հանրապետության կենսապահովման եւ անվտանգության գործում, ինչը հաստատվեց նաեւ 2020 թվականի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Այս առումով Հայաստանին անհրաժեշտ է գործել իր ազգային շահերին համապատասխան, նկատի ունենալով այն հանգամանքը, որ նույնիսկ Վրաստանը, որն ավանդաբար գործում է ՆԱՏՕ-ի քաղաքականության համահունչ, ձեռնպահ է մնացել Ուկրաինայում ռազմական գործողությունների կոշտ գնահատականներից։ Նկատելի է այս ռազմական գործողությունների ընթացքում Թուրքիա եւ Ադրբեջանի ակնհայտ Ուկրաինամետ քաղաքականությունը, մինչդեռ Ռուսաստանը այս երկրները չի ներառում իր ոչ բարեկամ երկրների ցանկում։ Ինչու՞։ Դա տեղի ունենում մի պարզ պատճառով. Բաքուն և Անկարան բոլոր առումներով ծայրահեղ հավասարակշռված քաղաքականություն են վարում, հաշվի առնելով Ռուսաստանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Ադրբեջանն ու Թուրքիան այսպիսով կազմում են երկրների որոշակի հատուկ խումբ, որոնք իրենց տեսակետն ունեն կատարվածի վերաբերյալ։ Այս ֆոնին Անկարայի դիրքորոշումը որոշակիորեն տարբերվում է իհարկե Բաքվի դիրքորոշումից, և դա նկատելի է դրսից, քանի որ նախագահ Էրդողանը երբեմն իրեն թույլ է տալիս Ուկրաինայի վերաբերյալ բավականին կոշտ հայտարարություններ անել, որոնք հակասում են Մոսկվայի դիրքորոշմանը, սակայն այս երկու մայրաքաղաքները հստակ տեսնում են խնդիրների բոլոր կողմերը և երբեք չեն հատում դրանք։ Այստեղ պատասխանը նաև այն է, որ նրանք լիովին չգիտեն, թե ինչպես կավարտվի ուկրաինական պատերազմը, և քանի դեռ նրանք ժամանակ ունեն մի փոքր սպասելու, ոչ մի տեղ միշտապեք։ Իհարկե, ոչ ոք դեռ նրանց չի ներառում ոչ բարեկամական երկրների ցանկում։ ՀԱՊԿ-ի և ՅԱՏՄ երկրները մոտ ապագայում կկարողանան չեզոքություն պահպանել, թե Ռուսաստանը ինչ-որ պահի նրանց հարցեր կտա։ Առայժմ բոլոր հարցերը պահում են ներսում, բայց բնականաբար իրենք էլ ունեն իրենց հարցերը, կուտակվում են, և դա չնկատելը տարօրինակ կլիներ։ Համենայն դեպս, այնպիսի կառույցներ, ինչպիսիք են ՀԱՊԿ-ը ու ՅԱՏՄ-ն, չեն կարողանա հեռու մնալ խորհրդային միության փլուզման երկրորդ փուլից։ Սա հենց փլուզման շարունակությունն է, այլ ոչ թե ինչ-որ առասպելական ԽՍՀՄ 2-ի ստեղծումը, ինչի մասին բազմիցս խոսել է Սպիտակ տունը։ Սա գիտակցելով, պետք է փնտրել նաև ընդհանուր, մայրացամաքային, եվրասիական, ինչ էլ որ լինի, անվտանգության համապատասխան մեթոդներ։ Ռուսաստանն իհարկե կարող է անհանգստացնել իր մերձավոր գործընկերներին իր հարցերով։ Մենք դա տեսնում ենք պրակտիկայում։ Օրինակ, Մոսկվայի նախաձեռնությունը ՀԱՊԿ-ի շրջանակներում համակարգող պետության ստեղծելը, առանց ամենամոտ դաշնակիցների և գործընկերների գործողություններում այս պարզաբանումների կառավարելը այլևս հնարավոր չի լինի։ Այլապես այդ բոլոր դաշնակիցներն ու գործընկերները նույնպես կմտնեն իրենց պատերազմների մեջ։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը պետական դավաճանության կասկածանքով քրեական գործ է հարուցել Ադրբեջանի քաղաքացի Մամեդով Էմիլ Ռամիզ օղլուի նկատմամբ, ծնված 1981 թվականին։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Ըստ Ադրբեջանի ՊԱԾ-ի, պարզվել է, որ Էմիլ Մամեդովը նյութական շահի դիմաց հանդիպել է Հայաստանի անվտանգության ծառայությունների աշխատակիցների հետ, երրորդ երկրի տարածքում օտար երկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հանձնարարությունների կատարման հարցում նրանց օգնություն ցուցաբերելու նպատակով։ Հակառակորդի կողմն անցնելով ի վնաս Ադրբեջանի ինքնիշխանության, տարածքային անձեռնմխելիության, պետական անվտանգության և մարտունակության հանձնարարություններ է ստացել տեղեկություն հավաքելու մասին, որը կարող էր օգտագործվել ի վնաս Ադրբեջանի պետական անվտանգության։ Հիմնավորված կասկածներն են հայտնվել, որ նա գաղտնի կապեր է ունեցել Հայաստանի հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ։ Էմիլ Մամեդովը պատասխանատվության կենթարկվի Ադրբեջանի քրեական օրենսգրքի 274 հոդվածով պետական դավաճանություն։ Մամեդովը ձերբակալվել է դատարանի վճռով։